եթող ուտ մեզ իմ ընտանիքն այլնա նա հող չկոչում նա իմ ընտանիքս այլալ է թող ուտ ես ծորեն եմ շակեր բերելim հինգ ղորբերս բահել մեծացնել հիմա թուրքը գրավала Ցյունիքի տեղ համայնքում Գառնանը ադրբեջանական զինուժի վերահսկողության տակ անցած հողատարածքների սեփականատերերը պետությունից դեռ որևէ փոխհատուցում չեն ստացել։ Համաձայն նոյեմբերի 9-ի հայտարարության Արցախը Հայաստանի կապող երթուղին պետք է փոխվեր։ Մարտի վերջին մի դիշերվա ընթացքում ադրբեջանական զինուժը տեղակայված Տեղ <a> աղավնո ճանապարի հարևանությամբ գտնվող հողատարածքերում։ Տեղյուղի 33 ընտանիքին պատկանող 102 հեկտար դաշտերում ադրբեջանցիները ամրացան, հենակետեր կառուց հազ գյուղացիները այդ ընթացքում գյուղից անզեն աչքով հետևում էին ադրբեջանական դրոշի տակ հասունացող իրենց արտերին տեսի գումեմ իսխանությի մոտ կանգնում թուրքերը տսում հողըս հրամացարկած տանկերը կանգնան ձենքերը տրյացի այհտ ամիքապիսի հողի մեջի Հողանկային եւ մարզային իշխանությունները այն ժամանակ հավաստիացնում էին գյուղացիներին, որ վարոցանքի ծախսերը կփոխհատուցվեն ամեն հեկտարի համար 500000 դրամի չափով։ Իսկ հողերը հարցրել է 70-ամյա Լารիսա Ավակյանը։ Պատասխաններ են. «Սպասեք ས་համանազատման աշխատանքներին։ Մոք հույսով մենք բերե թողոդ կարող ենք մեզ վրա դարձնել, չէ՞։ Մինչև ས་համանազատում, ས་համանակցում չլինի։ Այդ քարտեզները չքա չափեն»։ Արդյոք կլինի՞ մեր հայկական հողերը մս նորից վերադարձնեն թե՞ կմնա թուրքի դիրքը քիչ գիտեք։ Գործրած հողերից ամենամեծի 3 հեկտարի սեփականատեր Գայանե ավակյանը լուրերով պաշտոնաներից լսել է որ սահմանազատման դեռ չսկսված աշխատանքները կարող են տարիներ տևել։ Ինչքան սпасենք, անհասծ է հարցնում է Կինը։ Գյուղացիեր պետքա հող լինի մշակմանը որ ապրենք։ Մանավանդ դե 3 հեկտարը սա որ իմ Կարելի ասաց, ինձ կերակրողը այդ դաշտն է։ Հողի վկայական ունեմ, հող ճունեմ։ Սրտնեգում եմ Տիկին Գանեն, որ սեփականության իրավունքը հաստատող փաստաթուղթը համայնքապետարանը ուղարկել։ Սահմանի մյուս կողմում մնացած ծորենի դիմաց փողածություն ստանալու հույսով։ Հողի դիմաց փողածության զրույցները 60-ամյա կնոջն ամենաշատն են մտահոգում, ասում է՝ «Սпасվող սահմանազատ մաս ժամանակ Հայաստանի իշխանությունները պէկե այնպես բանակցեն, որ տեղի բնակիչները անհող չմնան»։ Ես իմ հողն եմ ունում, հողը վաճառում չեն։ Դա իմ մր սեփական, մր պապական հողերն ալել։ Ես 30 տարի մշակում, հողի հարկ եմ ոծում, կադաստրավ նոտարավ հաստատված ինձը։ Գործած հողերի եւ գրած վնասների ամբողջ փաթեթը ամիսներ առաջ կառավարություն է ուղարկվել։ Ըստ ցունեցի падգամավոր Դավիթ Սանեյանի փոխատուցման որոշում դեռ չկա։ Կառավարություն դր կնագումա ես դեր համայնքում շատ հաճախ եմ լինում նաև ոչ գոլոր բայց լոացիների մի մասի հետ հանդիպել եմ եւ հետ հասցե քնարկել եք համայնքի ղեկավարն են Դավիթ խո, որոնցը բարերար կարը հաստատում այդ խնդրի հետ կապված շատ մեր մեր աշազեական կենտրոնում ենք բաղում այդ հարցը։ Քննարկվում է մինչև ճամանազատումը սեփականությունից զրկված ցյուցացներին այլ հող դրամադրելու հարցը։ Իշխանական աջակցամարը չհստակեցրեց։ Միայն հավաստիացրեց, որ պատրաստ է կառավարության որոշումից հետո լսել ցյուցացների բողոքները։ Ամեն դեպքում եթե որոշում լինի որը որ քաղաքացիների որ դժգոհությունը կառաջացնի, ես այդ հարցը նորից կբարձրացնեմ ազգային ժողովում, արշու պատասխանի ֆորմատով կբաց հասցնեմ, որպեսի բար զուཐավանցիկ պատասխանը ստանան մեզ ամակակացները Իսկ ինչու է կառավարությունը ուշացնում փոխհատուցումը Տարածքային կառավարման նախարարությունից ազատությանը ողջօրվա ընթացքում այս հարցի պատասխանը ստանալ չհաջողվեց Յուղում անհագիստ է նաև հայկական մնացած, բայց ադրբեջանցի զինծառայողների ձեղդաշտում հայտնված հողերի համար Ամրանը ադրբեջանցները գրակեին ցածել իրենց դիրքերի հարևանությամբ խոթընձող Տիկին Լարիսայի ողտիների ուղությամբ Ստիփվաց հրաժարվել է նաև վարչականության վերྩված այթողի βέρքից Ոտանգա